Այսօր քննարկման ժամանակ խմբակցության անդամները վերահաստատեցին իրենց դիրքորոշումը այդ հարցի հետ կապված, հա? Ինչ որոշվեց? Ուրեմն վերահաստատեցին, որ դա մեր արժեհամակարգի հարիր չէ, դա մեր որդեգրասկզբունքների դեմ է, և հավատարի մնալով սկզբունքներին նաև խնդրեցինք, խորդորեցինք պարոն Արթենյանին, որպեսզի հրաժարվի մանդատից. Համաձայնեց? Այո, կարծում եմ ինքը երևի առանձին էլ հայտարարության հանդես կգա, մենք տեքստը նաև կհրապարակենք։ Իսկ դեպի հիմնական կարծում եմ այդքանը հիմա այդքան էլ կարևոր չի, հա, որովհետեւ ես հետաքրքրական ամբողջ Facebook-ահայցան ուղղում եք 20 տարեկան աղջկաղության պիտակա։ Ես աշխատեցի կարևոր չի դա պատճառները, պատճառները եւ այլն, հա, բարձր։ Ձեզ հայտնի է այդ պատճառները։ Ընդհանուր առմամբ, բայց այնուամենայնիվ ինձ ի՞նչ պատճառներ են, ի՞նչ է հայտնի ձեզ։ Ես դրանք չբարձրացնեմ, հա, կարծում եմ այդ հարցերով ինքը կարող է ելույթ ունենալ, եւ ի վերջո դա չի կարևորը, հա։ Եկեք հասկանանք, որ պատճառները չեն կարևորը, այլ կարևորը եղելիություններ, այսինքն արվածը կարող է թուրիմացության հետևանք լիներ եւ այն եւ այն, բայց ունենք այն ինչ ունենք, որը որ մեզ համար ընդունելի չէ։ Հասկանալի է ձեզ համար, այսինքն պատճառաբանությունը, որ որևէ մեկի համար ընդունելի հասկանալի եղել այդ պատճառաբանությունը։ Եթե խմբակցությունը դատապարտել է, կարծում եմ միաձայն դատապարտել է բոլորի կողմից։ Թույլ տվեք այսքանով եզրակացնել։ Այո, որովհետեւ խմբակցությունը ճիշտ է ամբողջ կազմած չէ ներկա, բայց դատապարտաչափ մարտիկն եւ բոլորն էլ ցանկություն ունեն իրենց տեսակետը ասելու, արտահայտվելու, եւ առասարակ գտնում ենք, որ նման իրավիճակում շնորհակալություն ենք ցույց տալու։ Իսկ այն իսկ այն անդամներ, որոնք դեմ էին դրանք, ի՞նչ աշխատում։ Ես այդպես չի ասի, հա, կար ցենտ առաջերտին լսելու ցանկություն հետո նոր տեսակետ հայտնելու կան, որը որ կարծում բոլորի մոտ էլ առաջնա։ Ամեն դեպքում խնդրում կար չափ ասեք, ի՞նչն էր նպատակը նրա այդ Facebook-ային գրառում է կատել, որ աղմուկ է բարձրացել։ Ցույց տվեք, դա ես չմեկնաբանեմ, հա, դա իր կարծիքն է, ինքը ցանկանա գիսվել թե չէ, դա իր գործն է, մենք մեր ինքը գնացել է։ Իսկ ուսակցությունում Կուսակցությունում քննարկումներ լինելու են այս հարցի շուրջ։ Այդ հասով երևի թե արդեն կուսակցությունից կարձականք են։ Իսկ շնորհակալություն իր։ Տեղյակ չեմ։ Կարծես թե դա մամուլից եմ տեղեկացել, կարծես թե իր աղջիկը դա այդ անձը չէ, որ ու մասին խոսքը իրական։ Պարոն Էրեմ ջան, երևի թե այսքանով եզրափակվում շնորհակալություն։ Դուք կորդորել եք, թե այս քննարկման արդյունքում ինքը։ Իսկ ամբողջ խմբակցությունը միաձայն, թե կային նրան պաշտպանողներ։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցին, շնորհակալություն, հաջողություն։